Կոնգրես ՀԺԿ Դաշինքի 3-րդ համարը զբաղեցնող հակկուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանն այսօր Ալավերդիում մի քանի տասնյակ ընտրողների հետ հանդիպմանը ներկայացրեց Լեռնային Ղարաբաղի հարցում Դաշինքի դիրքորոշումը։ Այն պահից, երբ որ հաստատվում է խաղաղության պայմանագիր երաշխավորված գերտերությունների կողմից, միջազգային հարության կողմից, այլևս կարելի է համարել Ղարաբաղի ինքնորոշումը կայացած փաստ։ Մենք դա ենք ուզում։ Խաղաղություն, հաշտություն, բարիդրացիություն կարգախոսով ընտրություններին մասնակցող Դաշինքի ծրագրերի մասին խոսելիս Զուրաբյանը պնդեց, դրանք իրատեսական են, մյուս քաղաքական ուժերը ըստ թեկնածուի պարզապես խոստումներ են տալիս։ Մերը իրատեսական ծրագիր է, կարող է իրատեսական ծրագիրը չի հավապատասխանում մեր բոլոր ուզած ցանկություններին, բայց դա իրատեսական է, այսինքն կատարելի ծրագիր է, նրանցը ոչ միայն կատարելի չէ, նրանցը իրականում շղարշ է ժողովրդին խաբելու, իշխանությունը վերցնելու և նորից կեղեքելու։ Բնակիչներից մեկի խնդրանքով Զուրաբյանը ներկայացրեց խորհրդային ավանդները վերադարձնելու իրենց առաջարկը, որը ընդդիմադիր գործչի համոզմամբ ավելի արագ իրականացվի։ Նշեմ, խորհրդարանում իշխող հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, ով լոռու մարզն ընդգրկող թիվինն ընտրատարածքում է առաջադրվել, անիրատեսական էր համարել ընդդիմադիրների նախընտրական խոստումներից շատերը, այդ թվում նաև ավանդների վերադարձը։ Մենք ավանդները ձևակերպելու ենք որպես պետության պարտք, որպես պարտատոմս, ու այդ պարտատոմսը հնարավոր կլինի վերավաճառել ֆինանսական շուկայում, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է հետևյալը, որ այն մարդը, ով ասենք ժամանակ ունի սպասելու, որ հետո այդ պարտքի մարումը ստանա պետությունից, ինքը կարող է սպասել։ Բայց եթե ինչ-որ մեկին պետք է արագ, հենց հիմա փող, նա կարող է այդ պարտատոմսը վաճառել ֆինանսական շուկայում։ Ալավերդցիները ազատության հետ զրույցում հիմնականում ասում էին, թե քաղաքական որևէ ուժի չեն սատարում և չեն վստահում, անգամ նրանց նախընտրական ծրագրերին ծանոթանալուց հետո։ Բոլը միակ աթոռների համար են կռիվանում, ու ես կողմ եմ, ընչիմը, որ հայ է, բայց որ ասենք, որ նստենք, վերլուծենք, լրիվ հանձնաժողով բանանենք, մենք չունենք մի այն կառավարությունը, բոլորը իրանց մասին են մտածում, ժողովրդի մասին չեն մտածում։ Այս խոստումներ ինչով տենալիր, քարերը լրիվ քանդեցին, վաճառեցին, այդքանը որտեղից պետք է բերեն, այս շրջափակման մեջ ստեղծեն, որս անեն։ Ինչքա մեր կատ կարսալ վաճառեցին։ Քարերից հետ վաճառեցին, արդյոք։ Ես վստահ ասում եմ, այն ուժերը կհաղթեն, եթե համախմբվեն։ Ինչն է պատճառը, ինչու չեք հավատում։ Պատճառը դրվածքը սոցիալական պայմաններն է։ Նախ գործազրկությունն է, լրիվ դատարկություն աստի տիրում, գործի տեղ չկա, որ մարդաշատի, էլ աստ, ինչի չտեմ ես ձեր գոհոլի։ Ազատության հետ զրույցում հակկուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանն ասաց, թե ընտրական նոր օրենսգրքով վերացել են հնարավոր ընտրակեղծիքներ կատարելու եղանակները, այս պահին հիմնական խնդիրը ըստ նրա ընտրակաշարքի բաժանումն է, ինչը կանխելու մեխանիզմ իրենք չունեն։ Ուրեմն մենք ժողովրդին ասում ենք ընդհանրապես հետևյալը, որ իմացեք, ով են ձեր թշնամիները, ընտրակաշարք բաժանողը թշնամի է, բարեգործություն, շահախնդիր, բարեգործություն չի լինում, դա չարագործություն է։ Արդեն դա ընտրակաշարքի առաջարկը արդեն պետք է ժողովրդի կողմից ընկալվի որպես մեծագույն թշնամանք իրենց նկատմամբ։ Եվ մենք կոչ ենք անում ժողովրդին քվեարկել իրենց խղճով